մեջ, մենք այստեղ ենք պատարագ անելու, հրավիրում ենք մեր հավատավոր ժողովրդին։ Ո՞ր թեմից եք, Շիրակի թեմից եք։ Թեմի Արտաշես Սարկավագ Աճապայան, քանի որ յոթ Վերքը, այսպես ասած, զավթված է եւ մուտքը յոթ Վերք արգելափակված է ժողովրդի համար, ինչը որ չի եղել նույնիսկ Սովետական Միության ժամանակ։ Այսօր նաև առաջի անգամ եկեղեցու կառուցումից ի վեր չի հնչել յոթ Վերքի զանգերը, չի ղողանջել եւ չի կանչել ժողովրդին առավոտյան ժամերգության, ինչը որ եւս մեկ անգամ վկայում է այն մասին, որ այն ինչ կատարվելու է այնտեղ հոգեւոր որևէ արարողության հետ ընդհանրապես կապ չունի։ Այսքանը ասեմ, այնտեղ Իսկ տեղյակ եք, ով է պատարագ մատուցելու։ Այնտեղ գնալու են Նիկոլը իրեն հաճելի մարդկանց հետ, իսկ Ամենափրկիչ եկեղեցին, խնդրում եմ ցույց տաք, այստեղ մեր ավանդական կանոնական պատարագն է լինելու, սիրով բոլորիդ հրավիրում ենք, եկեք մասնակցեք սուրբ եւ անմահ պատարագին։ Տեղյակ եք, ի վերջո Փաշինյանը ում է բերելու պատարագ մատուցելու։ Չգիտեմ, խոսքի մեջ չի էլ հետաքրքրում։ Կներեք, ես գնամ ծառայության մեջ եմ։ Շնորհակալ։